հոգի ու սկսի Սուրբ Հոգով աղոթել։ Շատ կարևոր է դա։ Մի անգամ մի հատ եղբայր ասում է, գնացինք կնոջս հետ աղոթեցինք, պրծանք, գնացինք քնելու։ Մեկ է քնած տեղը Սուրբ Հոգին ինձ կանչում աղոթքի։ Մեջս կրակ, անհանգստություն, էսյան եմ շուռ գալի, չեմ ուզում, մարմինը չի ուզում։ Էնյան է շուռ գալի, չի ուզում մարմինը, բայց հոգին ասում է, հեքի հելի աղոթել։ Կնիկ ասեց, հելի, հոգին կանչում աղոթելու։ Ասում է, հելան, իրար հետ կրակոտ Սուրբ Հոգու աղոթք այդում, ռուսերեն չեք ատում, ոչ մի ձևով չեք աղոթ, կրակով Սուրբ Հոգու կրակով աղոթք այդում։ Հենց աղոթքը պրծանք, զանգը եկավ։ Զանգը եկալ է, ասեցի, ո՞վ է։ Ասեց, դուք էսինչ անձնավորության պապան եք։ Ասեց, այո։ Ասեց, քու տղեն մոտոցիկլետով մեծ ավարիա է տվել, մոտոցիկլետից ոչ մի բան չի մնացել, բայց իրա վրա մի հատ գիծ չկա։ Հերը հարցնում է Իսային, երբ էդի կատարվավ, ասեց, կես ժամ առաջ, երբ որ հոգին կանչում էր աղոթքի, հոգին կանչում աղոթքի, գնա աղոթի, սաղ թող, գործ ունի հոգին, մեջիցդ կանչում է։ Մի անգամ չգնացի, չլսեցի ձայնը։ Երկրորդ անգամ է կանչում, չլսեցի ձայնը։ Երրորդ անգամ է կանչում, չլսեցի ձայնը։ Էլ չկանչում։ Մարավ։ Օրժդախբեր ինչի եմ սառը աղոթում Սուրբ Հոգով։ Ասի, քեզ ինձ հարցրա։ Ինչի չես աղոթում Սուրբ Հոգով։ Ասում է, երեք անգամ ինձ ձայն եղավ։ Ես չլսեցի ձայնին։ Ու չգնացի, չաղոթեցի։ Հասկանում եք, եղբայրներ, քուրեր, ու շատ կարևոր է անոթդ մաքուր պահես, միտքդ, աչքերդ, լեզուդ, շուրթերդ մաքուր պահես, որ հոգիդ մեջը գործի։ Դա շատ կարևոր է։ Այնքան ես հանդիպել եմ մարդկանց, որ Սուրբ Հոգով ընդհանրապես չեն աղոթում։ 40 տարի հավատացյալ, եղբայր, սպասավորներ, հայրեն, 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 Սուրբ Հոգու կրակ չկա, հանգած է։ Հասկանում եք, քույրիկ ասում է, ինքը տնից դուրս է գալի այդ խանութ, մեկի հարևանը մոտենում ասում է, բարև Թամարա, ասում է, դու գիտես, ես քո հարևանն եմ։ Հա, ասում է, Թամարա, քո հետ մի բան է կատարվում։ Ասում է, ոչ բան չի կատարվում հետս։ Ասում է, չէ, կատարվում է։ Ես ապրում եմ երրորդ հարկում, դու ապրում ես երկրորդ հարկում։ Երբ որ դու աղոթում ես, ես եկեղեցի չեմ մտնում, պառկում եմ պոլին ու ականջս դնում եմ պոլին ու աչքերիցս թափում է։ Ես չգիտեմ դու ինչերեն ես աղոթում, բայց այդ աղոթքը քանդում է ինձ։ Թամարա, այդ աղոթքը չկա էլ։ Ասում է, վերադարձա հետ։ Աղոթից Տիրոջ առջև ասի, Տեր Աստված, զոհասեղանի կրակը հանգել է, ծուխ է գալիս։ Հասկացի քուրս եղբայրս, կարևոր հարց է, որ այս հավատքի մեջ մինչև վերջ մնաս, հոգով լցվի։